Վաղ առավոտյան ՆԱՏՕ-ի կարևոր օբյեկտ Թուրքիայի Ինջիրլիքի ավիաբազայում, որտեղ ԱՄՆ զորքերը տեղակայված են Ադանա քաղաքի մոտակայքում, տագնապի ազդանշաններ են հնչել։ Թուրքական լրատվական գործակալությունը հիշեցնում է, որ սա տեղի է ունենում Թուրքիայի օդային տարածքում խոցված բալիստիկ հրթիռից 4 օր անց։ Սա երրորդ հարվածն է։ Ավիաբազայից 10 կիլոմետր հեռավորության վրա ապրող Ադանայի բնակիչները գիշերը 3:25-ի սահմաններում արթնացել են ազդանշանների ձայներից։ Ինջիրլիքի ավիաբազայում կարմիր տագնապ է հայտարարվել։ Եվրոպայում ՆԱՏՕ-ի Միացյալ Զինված ուժերի գլխավոր հրամանատար գեներալ Ալեքսոս Գրինկևիչը հայտնել է, թե եվրոպական երկրների ճնշող մեծամասնությունը ակտիվ ռազմական օգնություն է ցուցաբերում Միացյալ Նահանգներին Իրանի դեմ ռազմական գործողության ընթացքում, թույլ տալով իրենց տարածքով թռիչքները, տրամադրելով ռազմաբազաները։ Մենք վճռականորեն ենք արձագանքում բոլորին, ովքեր օգնում են իրանցիներին հարվածներ հասցնել ամերիկյան զորքերին։ Ըստ փորձագետների, եթե Միացյալ Նահանգներին հաջողվի Թուրքիային ամեն գնով ներքաշել իրանական հակամարտության մեջ, ապա հակամարտության ձգձգման դեպքում փախստականների հսկայական հոսք կառաջանա։ Փորձագետների դիտարկմամբ փախստականները ոչ թե Աֆղանստան կամ Թուրքմենստան կգնան, այլ հարավային Կովկաս, առաջին հերթին Հայաստան, Ադրբեջան։ Հայաստանը պիտի պատրաստ լինի բոլոր մարտահրավերների դիմակայելու համար եւ փախստականների հնարավոր հոսք եւ իհարկե ամեն կերպ չեզոքություն պահպանել, բայց նաեւ այո նույնպես Իրանին ցանկալի կլիներ, եթե մարդասիրական բեռներ ուղարկվեին։ Ընդհանրապես, ըստ փորձագետների, Մերձավոր Արևելքում տիրող իրավիճակի լուրջ ազդեցությունը Հայաստանի տնտեսության վրա զգալ կտա 1-2 շաբաթ հետո։ Պատերազմի պատճառով նավային բեռնափոխադրումները թանկացել են 30%-ով։ Այն կազդի ապրանքների եւ հումքի վերջնական արժեքի վրա։ Եվ պետք կլինի շուկաները դիվերսիֆիկացնել, որովհետեւ ամեն դեպքում Իրանի որոշակի ապրանքատեսակներ մենք ներմուծում էինք եւ պետք է նոր լոգիստիկա ստեղծել։ Ռազմական փորձագետ Ալեքսանդր Տիխանսկին անդրադառնալով Մերձավոր Արևելքում լարված վիճակին հայտնել է, որ Սյունիքը կարող է դառնալ Պարսից ծոցում տիրող քաոսի եւս մեկ թեժ կետ։ Ըստ նրա տեղի ունեցողի համատեքստում տեսանելի են նաեւ Հարավային Կովկասում ամրապնդվելու Ադրբեջանի տարածաշրջանային ջանքերը։ Պրովոկացիա в Նախիջևանի։ Սա ակնհայտ է, օրինակ, Նախիջևանում անօդաչու թռչող սարքի կործանման դեպքում։ Դա պատահական չէր, որտեղ իսրայելական հետք է երևում։ Նախիջևանում այս սադրանքը կացես Ալիևի համար պատրվակ է պաշտպանել իր հայրենակիցներին եւ գրավել այդ միջանցքը, հենց Պարսից ծոցի պատերազմի դրոշի ներքո։ Գիշերը կրկին լարված է անցել Մերձավոր Արևելքում։ Իրանական անօդաչու թռչող սարքը հարվածել է Դուբայի միջազգային ֆինանսական կենտրոնին։ Բեկորները հարվածել են շենքերից մեկին։ Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը հայտնել է, որ Իրաքի Էրբիլ նահանգում ռազմակայանի վրա հարձակման հետևանքով 1 զինվորական է զոհվել կամ վիրավորներ։ Իրանական ԻՐԻԲ-ն էլ հայտնում է, որ Իրաքում շիա խմբավորումները հրթիռով խոցել են ԱՄՆ KC-135 ինքնաթիռը։ Այն վառելիք լիցքավորող ինքնաթիռ է։ Իրանական զինված ուժերը շարքից հանել են նաև ամերիկյան Աբրահամ Լինքոլն ավիակիրը։ Ըստ իրանական լրատվամիջոցների, այն լքել է տարածաշրջանը եւ վերադառնում է Միացյալ Նահանգներ։ Հորմուզի նեղուցի շուրջ ստեղծված ճգնաժամը կարող է ավելի սրել դիմակայությունը տարածաշրջանում։ Նեղուցն անարգել անցնում են միայն Իրանի հետ կապված նավերը, իսկ մյուսները անցնելու փորձի ժամանակ ենթարկվում են Պահապանների կորպուսի հարձակումներին։ Թուրքական նավը Հորմուզի նեղուցով անցկացրել ենք Իրանի թույլտվությամբ։ Մենք տարածաշրջանում ունենք 15 նավ, որոնք սպասում են անցմանը։ Ամերիկյան տնային տնտեսությունները կարող են կործանվել նավթի գների աճի պատճառով։ Պատերազմի թեժ ֆոնին ԱՄՆ նախագահը հայտնել է, թե Ամերիկա-իսրայելական զինված ուժերը ամբողջությամբ ոչնչացնում են Իրանի գործող ռեժիմը։ Իրանի ռազմածովային ուժերը չկան, նրանց ռազմաօդային ուժերը այլևս գոյություն չունեն, հրթիռները, անօդաչու թռչող սարքերը եւ մնացած ամեն ինչը ոչնչացվում են, իսկ նրանց առաջնորդները վերացել են երկրի երեսից։ Իրանական Ֆարս գործակալությունը գրել է, թե Իրանի նախկին գերագույն առաջնորդի այրին Մանսուրե Խոջաստա Բաղերզադեն ողջ է։ Մարտի 2-ին որոշ իրանական լրատվամիջոցներ հայտնել էին, թե Ալի Խամենեի կոմայի մեջ գտնվող կինը մահացել է։ Ի դեպ, Չեչնիայի առաջնորդ Ռամզան Կադիրովն իր տելեգրամյան ալիքում խոսել է Մերձավոր Արևելքում պատերազմի մասին, միաժամանակ Իրանին հանդիմանելով Պարսից ծոցի երկրներին պատասխան հարվածների համար։ Ռամադանի սուրբ ամսվա ընթացքում Իրանի վրա հարձակում սկսելով ԱՄՆ-ն եւ Իսրայելը փորձեցին պառակտել ամբողջ իսլամական աշխարհը։ Ագրեսորները դիտավորյալ Իրանին դրդեցին պատասխան գործողությունների, որոնք երրորդ երկրներին ներքաշում են հակամարտության մեջ։
Լիբանանում լույս տեսնող ազդակ թերթի գլխավոր խմբագիր Շահան Գանթահարյանը տեղեկություն տարածեց, որ իսրայելական ուժերը հարվածել են Լիբանանի մայրաքաղաք Բեյրութի Նաբաա թաղամասին, այն մոտ է հայկական Բուրջ Համուդ թաղամասին, հայերի շրջանում տուժածներ չկան։ Նաիրի Մուրադյան, ժամը լրատվական։